Թուրքիայի եւ Հայաստանի միջև կամուրջներ կառուցելու նախագծերով հայտնի Հրանտ Դինգ հիմնադրամից պահանջում են հայերի եւ թուրքերի եղբայրության մասին հեքիաթներ չպատմել։ Դինգի այրուն Ռաքել Դինգին նաեւ հիմնադրամի իրավաբանին սպառնում են սպանել, եթե նրանք չհեռանան Թուրքիայից, հիմնադրամը չդադարեցնի աշխատանքը։ Մենք հավատում ենք, որ մեր պարտքն է այս սպառնալիքների մասին հայտնելը, որպեսզի իշխանություններին հիշեցնենք իրենց պատասխանատվության եւ ստեղծված մթնոլորտի լրջության մասին։ Այս սպառնալիքից հետո հայկական հիմնադրամին աջակցություն են հայտնել Թուրքիայի գլխավոր ընդդիմադիր կուսակցությունը Քեմալականները։ Էրդողանի նախկին թիմակիցներ, արտգործնախարարներ Դավութողլուի եւ Բաբաջանի հիմնած նոր կուսակցությունները՝ քրդական կուսակցությունը։ Էրդողանի իշխող կուսակցությունից Թուրքական Մեջլիսի հայպատգամավոր Մարգար Եսայանի թվիթից հասկանալի է, Թուրքիայի իշխանությունը մեղադրում է սադրիչների։ Սադրիչները ակնհայտորեն խաղի մեջ են մտել։ Մենք սրա վերջը տեսել ենք։ Հրանտ Դինգի սպանությունից հետո գիտենք, թե ինչպես է աշխատում այս մեխանիզմը։ Էրդողանի կուսակցության մամուլի խոսնակը ռիթվիթել է հայ պատգամավորի գրածն ու հավելել՝ սադրիչներին թույլ չեն տա գործել, կխեղտեն իրենց բներում։ Սադրիչների թիրախները տարբեր են, բայց նրանց հետևում նույն ուժերն են։ Էլեկտրոնային նամակ սպառնալիքում թուրք ազգայնականների մի գիշեր անսպասելի կգանք ձևակերպումն է, որը հայտնի դարձավ Կիպրոս թուրքական ներխուժումից առաջ։ Հիմա Էրդողանն է սիրում կրկնել, հատկապես քրդերին սպառնալիս. Bir gece ansızın gelebiliriz. Bir gece ansızın gelebiliriz. Biz de bir gece ansızın gelebiliriz. Միայն այս ամիս ևս երկու հարձակում է եղել Ստամբուլի հայկական եկեղեցիների վրա։ Պոկել են Սուրբ Գրիգոր լուսավորիչ եկեղեցու դրան խաչը, փորձել են հրկիզել Սուրբ Աստվածածին եկեղեցու դուռը։ Եվ բոլորովին անսպասելի չէր, երբ ձերբակալված հրկիզվողը բացատրեց, թե եկեղեցին փորձել է այրել, որովհետև հայերն են կորոնավիրուսը Թուրքիայի գլխին բերել։ Հայկական եկեղեցիների վրա հարձակումը թվիթով դատապարտել է Թուրքիայի արդարադատության նախարարը։ Ուրիշների սրբության հանդեպ հարգանքը մեր ամենահիմնարար արժեքներից մեկն է։ Իրավական պետությունում նման գործողություններն ընդունելի չեն։ Թուրքիայի մեջլիսի պատգամավոր Կարո Փայլանը նկատում է, եթե հարձակումները լինեին ոչ թե եկեղեցիների դեմ, այլ մսկիթների, Թուրքիայի իշխանությունների արձագանքն այսպես կլիներ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։